Ոչ։ Ինչու են պատվիրել սպանել։ Պաշտոնյա է եղել, ինչի մեջ է։ Եղել եմ անձնական թշնամի, Շիրակի մարզպետարանի կանանց, ընտանիքի եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Լուսինե Գինոսյանն է պատվիրել իմ Արտյոմի սպանությունը։ Ու մինչեւ հիմա քաղաքացիական վեճ եմ ունեցել իր հետ։ Ու մինչեւ հիմա այս Գինոսյանին ոչ հարցաքննել է վարույթ իրականացնող մարմինը։ Դատարան են քաշ տվել բերել կյանքի գնով։ Ես ամեն ինչ արել եմ, որ ինքը գա։ Եկել է դատարանում, սուտ ցուցմունք է տալիս ու բոլորը ծափահարում են։ Հիմա դուք եկել եք այսօր այստեղ Ուրսուլա ֆոն դեր Լայենին հասցնելու ձեր բողոքը, ինչի համար նպատակը եւ պահանջը։ Նպատակը այն, որ եթե ինքը եկել է իր ցանկալի իշխանության մոտ, որպեսզի ներկայացնի լավ լույսի ներքո, դա բոլորովին այդպես չէ։ Եկել եմ դա ասեմ։ Ուրիշ ոչինչ։ Ասեք, որ արդարություն, արդարադատություն չկա, ժողովրդավար երկիր չէ, հա, նման։ Ասեմ, որ մի հատ գնա իրանց այդ մարդու իրավունքների եվրոպական դատարանին հարցնի, թե սպանության գործը 12 տարի եթե դատարանում է, ինչ կարծիք ունի ՄԻԵԴ-ը այդ գործի մասին, օրինակ։ Հələ ասի, էլի մի հատ գնա ասի, որ եկել աստեղ ցուցադրում է, չգիտեմ ինչ է անում, ժողովրդավար երկիր, ընտրությունները չգիտեմ ոնց է անցել, շնորհավոր ծափահարություններ, չգիտեմ ինչեր, դա տենց է։ Ո՞ւմ է խաբում։ Հա, սենց պաշտոնական պրոտոկոլով կարան գան, գնան, ամեն ինչ անեն, բայց դա ոչ մի բան չի նշանակում։ Սա եմ եկել ասելու, ուրիշ ինչ պետք է ասեմ։ Ձեր դիտարկմամբ ընտրությունները արդար չեն անցել բոլորով։ Միայն իմ դիտարկմամբ, այլ մեծ մասի դիտարկմամբ, ամբողջ համացանցը հեղեղված է դրանով, ամբողջ համացանցը։ Մենք գիտենք, որ ընտրությունները բնականաբար կեղծված են։ Շիրակի մարզից եք։ Ես Երևանում եմ ընտրություններն ալ, ես Շիրակի մարզից եմ արմատներով, բայց այստեղ եմ բնակվում։ Իսկ Փաշինյանի քարոզարշավներին Ասում ես բոլորդ կաշառված եք, հիմա այս ընդդիմության եմ ընտրել, ես կաշառված եմ, կարա ինձ պատասխան տա Փաշինյանը։ Տեսել ա ինձ կաշառք տալով, տեսել ա կաշառք տվողին։ Հետո ուղղեց, ասեց 70%։ Հետո ուղղել ա, չի ուղղել, ինքը սովոր ա մի բան ասի, հետո կրուտիտ լինի, արդեն սովորել ենք։ Ինքը ինչ որ ասում է, սպասում ենք հակադարձ ասելուն։ Հետո 70% ինչի ինքը ինչքան որ ընտրվել ա, ինքը ընտրվել ա, այդ ոնց ա ընտրվել։ Տեսանք էլի ընտրատարածքներում ինչեր էին անում, զինվորականներին ոնց էին բերել ժամը 8-ից հետո լցրել, էս տեսանք։ Ամեն ինչը տեսնում ենք, նկարահանված է, մեկնաբանություններն ավելորդ են, մարդը աչքով տեսնում, հասկանում է, հո հիմար չենք։ Նիկոլը տես կտես կարա եվրոպացիներին տա, եվրոպացիները իրան տան, տես լսեն իրար կուտ տան, բայց մեզ չեն կարա։ Էս է ամբողջ խնդիրը, ես եմ շնորհակալ։ Դուք ասացիք, որ ոստիկանի հետ ձեր միջադեպի տեսանյութը դուք ունեք, տեսագրել։ Չգիտեմ, տեսագրվեց, թե չէ, չգիտեմ։